Ռայան այժմ խոսքը փոխանցում եմ ձեզ։ Շնորհակալություն, պարոն նախարար, եւ շատ ուրախ եմ տեսնել այսպիսի ներկայացուցչական պատվիրակություն մեր երկու կողմերում։ Սա ի ցույց է դնում մեր լայն օրակարգը, որի շուրջ աշխատում ենք։ Սա ցույց է տալիս Հայաստան եւ Միացյալ Նահանգների միջև զարգացող փոխգործակցությունը, շատ արագ զարգացող փոխգործակցությունը։ Ես այստեղ եմ վերահաստատելու մեր այս երկու հարաբերությունների համատեքստում մեր ամուր աջակցությունը եւ այն տարբեր ուղղություններում, որոնց մասին դուք անդրադարձ կատարեցիք ձեր խոսքում։ Հայաստանի ժողովուրդը վերջին տարիներին քանիցս վերահաստատել են բարեփոխումների իրենց ցանկությունը եւ կառավարությունը վարչապետ Փաշինյանի գլխավորությամբ ազդեցիկ ջանքեր է իրականացրել բարեփոխումների իրականացման ուղղությամբ, որոնք թույլ կտան Հայաստանին ավելի լավ ինտեգրվել գլոբալ տնտեսության կազմում եւ Հայաստանի ժողովրդին հնարավորություն կապահովի առավել ազատ արտահայտվել ժողովրդավարական միջավայրում, եւ Միացյալ Նահանգները հպարտ է աջակցել այս ճանչերին։ Այնինչ մենք անում ենք տարբեր ուղղություններով, եւ այս ամենը կարծես հիմքն է այն բոլոր աշխատանքների, որ մենք հետագայում միասին կիրականացնենք։ Այս վերջին տարիների ընթացքում Հայաստանը ձևավորել է աշխույժ տնտեսություն, որը տարածաշրջանում աչքի է ընկնում իր զարգացման տեմպերով։ Բրյուսելում ապրիլի 5-ին, երբ մենք քննարկումներ ունեցանք վարչապետ Փաշինյանի, պետքարտուղար Բլինքենի մասնակցությամբ, մենք երկկողմ առևտրի ընդլայնման մեծ հեռանկար ենք տեսել եւ նաեւ Հայաստանի մասնաբաժինը գլոբալ առևտրում մեծացնելու հնարավորություններ կան։ Եվ մեր երկու երկրները այսօր կստորագրեն համաձայնագիր մաքսային ոլորտում տեղեկատվության փոխանակման ասպարեզում, բայց սա նոր հնարավորություններ կբացի առևտրի համար, սա կդյուրացնի առևտուրը բիզնեսի համար առաջիկա ժամանակ տարիներին, եւ սա նաեւ սա արդեն այն խոստումների մի մասն է, որոնց մասին մենք խոսեցինք Բրյուսելում։ Հայաստանի քաղաքական զարգացումները